Ողջույն։ Հուլիսի 3-ն է, կյանքի բերումով նորից հայտնվեցի Ահարոնյան փողոցի վրա, Զեյթունում, այնտեղ Խաչմերուկն է, Դերոյի փողոցի հետ։ Ես եմ պատշգամբ նա, որ հավանել էի։ Դեպի են կողմ Ռուդուինց շենքերն է, են կողմից երկրորդը որջից Ռուդուջան ողջույն և բոլոր ձերոնց ընդեղ Ռուբինյանց փողոցն է, մի հատ շատրվաններին հայացք գցենք, որտև այս ժամին ամեն երկուսն է ճանաչում ասեցի, մարդ չկա այդ տժան արևին, բնականաբար, չէ, այնտեղ մի խումբ աղջիկներ են նստած, այստեղ են կիթառա նվագում, հա, իմիջալուց մի հատ այդ մերոնցից մեկը գրել էր, դա երաժշտական դպրոցը, եկեք մի հատ մոտենանք պարզենք, Լազար, Ղազարոս Սարյանի անվան դպրոցը, այս է, արվեստի դպրոց, ստեղ ցուցանակ կնայենք, հա, ընդունելություն, այս է, գրած է, երաժշտական, երգեցողություն, Պարարվեստ, կերպարվեստ, թատերական բաժին, մի խոսքով սանց, չորսատ գունավոր լուսանկար եք վերում, իրեքը չորսի, ու ընդունվում եք, ես փողոցը միակողմանի է, ես որ ես իմա այն կողմ տուրկով գնամ, դե նստենք շարժվենք, գնացինք, նորից տուն պետք անցնեմ, ու հետո դուրս կգանտելու։ Մնացինք է։ Ահարոնյան փողոց։ Ես կողմը շատրանը։ Ստեղ դրոյի փողոցը, թեքվենք բարձանանք, աչ թեքվենք, են խանութներ և այլն բոլորը եղել ենք, այստեղ չեն ասվալտել ճանապարը, ստեղ ոնց որ կաթի գործարան ես չէ, եթե չեմ սխալում, ու Սևակ փողոց, դես տեղել ենք վերջովս եղել, ես սուպերմարկետը, Սիթին, ես են գրիլ հավերը, որ գրած էր պահանջվում է հա վակարար, ես էլ Ռուբինյանցի հետ Խաչմերուկը, արևի տակ լավ շոգա ասեմ, չնայած հովին 20-ին աստիճանը ցույց տալիս, բայց մի խոսքով նորմալ է, հլեն շոգերը չի Երևանյան։ Ողջույն։ Ողջույն։ Այսինց մշուշապատ հեռուներ, ես վախենում եմ արդեն։ Մինչև աշում, հա։ Այլի, Արարատել, կարողաց չտենանք, ամպերի դիմակի հետևն է։ Մի երեկ որ առաջ էր, չէ են հով որերը, հենց հովանում ամի քիչ։
Միանգամից հեռուները բացվում է, համատեղբար, սինց կանանչ, սինց վարված շխոտ։ Սա շուտով կանանչն է կխամրի լրի, կխոշոտվի, կտեղտոտվի։ Այս պոպոշները գույնչի։ Հանագրազից բան չհասկացանք, վայ ես ինչ կանուր սկսեց, այն դուրը պտի քագին, կոնետ։ Որ դուրը։ Դեգինացի ես լավ։ Դե լահակին գործում ստանում։ Այո։ Նորվա մեջ չես հասցնում սավ գործերը։ Կոմիտասի վրա է, նիմա է։ Երեքանց կես է մոտավորապես։ Գիտեք որ հատվածնա էին վերևում Վաղարշան փողոցնա։ Բոլորը ինչքան տենում եմ դիմակներով են։ Ինձ որ ես կխնդրել այդ կոչերը, որ դիմակ դնեն և այլն, իրենք ավելորդ են։ Ստեղ կոչ անողներ շատ-շատ կան։ Հիշում եք, ես խաչմերիկին ասում եմ բանկերի խաչմերուկ։ Հատել ներքևն է, Արմ բիզնես բանկը։ Ու եկեք Յուրբենկյանով վարձոնանք։ Գեղեցիկ փողոցը ես է մտնենք։ Ես խանութը ահագին երկար ժամանակ է, կարող է 20 տարուց ավել է, գիտեք։ Դա այսօրվա Երևանի համար երևույթը, անցնենք փողոցը։ Մեջներից պետք է ցույց տայի Յուրբենկյանը։ Ես արդեն գիտենք փողոցի կեսը, որ զբաղացվում է, զբաղացվել է արդեն ռադիցիա է տխուր, որը կարելի է երևի էլ չնկատել էլ։ Իմիջիայլոց ասեմ, կորոնավիրուսի վերաբերյալ, հիշացնում է, պատկերացրեք մարդ, որը առաջի անգամ մանրադիտակ է անգել ձեռը, միկրասկոպ, ու սկսում է սաղ ծանոթ իրերը մանրադիտակով նայել ու սարսափել, որտեղ մենց բաներ ատենում, որ նույնիսկ մտքով չէր անցնում, ուտելիքի մեջ, մրգի մեջ և այլն։ Ես շենքը չեմ հասկանում, որ իր նորա թե
չէ՞, ոնց որ ուղղակի մեջտեղն են նա մանդրել։ Կարող է վերել է կա, չի բացարվում։ Այդ մանրադիտակը ես վախենում եմ, որ այսօրվա վիճակով այդ ինտերնետն է ու տենց հզորացած սոց ցանցերն են, որ ընկելամարդկության ձեռը ու սարսափած տեսածից, որտեղ երևի պատկերացրեք, որ այդ կորոնավիրուսը գրեթե շարքային գրիպ է։ Ինչի եմ տենց ասում, որտեղ նման երևույթ էլի է կատարվում։ Բերեմ օրինակ, շարքային հանցագործին սարքում են ազգային հերոս ոսկի դագաղի մեջ դնում են, այդ ինչ է նշանակում, մանրադիտակով նայել չի, որից մարդիկ շեղվում են։ Կարծում եմ նմանությունը ինչ-որ շատ կասկածելի է։ Ես ոչ միայն չեմ պնդում, ուղղակի առաջարկում եմ մի քիչ մտածել։ Այսինքն սխալմամբ պարզվում է, անկյուններ չէր կարելի թողել շենքերի մեջ, որտեղ այսինքն բագում են։ Եթե խոստովանեմ, որ եթե տնեցիներից մեկը մանրադիտակով հայտնաբերի իր համար մանրադիտակով հիվանդանա, ես իր այդ առանձնապես չեմ վիճի, կաշխատեմ, ընդառաջեմ, եթե պետք է դիմակ կրեմ, մրգերը, բանջարեղենը ավելի շատ կլվամ ուտելուց առաջ, մի խոսքով համբերատար կսպասեմ մինչև դիտակում տեսածը իր իսկական տեղը գա զբաղացնի այդ ընտանիքի անդամի կյանքում, ինչ անես, կարծում եմ ճիշտ է դա, օրենքը պաշտպանել ու համբերատար սպասել, բայց մտածելը ոչ մեկը չի կարար, այդ արգելի, այսինքն նայեք, Գյուլբենկյանը դեպի Կոմիտաս, ու հասանք Խաչատրյան փողոցի այդ խաչմերուկին, Խաչատրյանն էլ գեղեցիկ շատ, ծառեր է իհարկե, Գյուլբենկյանով եկեք շարունակենք։